시간을 Եթերում կորներն է։ Ողջույն, Եթերում կորներն է եւ ձեր հաղորդավար Սամվել Սուկեսյանը։ Այս պահին գտնվում եմ Հրազդան մարզադաշտում, որ երկար սպասված վերակառուցումը կարող է դառնալ ֆուտբոլային տարվա գլխավոր իրադարձություններից մեկը։ Անկախ Հայաստանի լավագույն ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանը հունվարի 21-ին դարձավ 30 տարեկան, սակայն եկեք 12 տարով հետ վերադառնանք։ Երևանում տաք հուլիսյան երեկո է։ Փյունիկը Չեմպիոնների լիգայի որակավորման երկրորդ փուլի առաջին խաղով պատվով դիմակայում է Դոնեցկի Շախտյորին։ Երկրորդ խաղակեսում Փյունիկի գլխավոր մարզիչ Արմեն Գյուլբուդաղյանը կրկնակի փոփոխություն է կատարում։ Այն խաղացողներից մեկը, որի նպատակասլաց հայացքում որոշ շփոթվածություններ նկատվում 18-ամյա Հենրիխ Մխիթարյանն էր։ Արդեն րոպեներ անց պատանի կիսապաշտպանն ապացուցեց, թե ինչու է մարզիչը վստահել իրեն պատասխանատու խաղում։ Կարիերայում առաջին քայլերը կատարող Հենրիխի խաղում արդեն այն ժամանակ նկատվում էին այն գործողությունները, շարժումներն ու որոշումները, որոնք տարիներ անց ֆիրմային դարձան աշխարհահռչակ հայ խաղարկողի համար։ Ով կարող էր մտածել, որ համառության եւ նպատակասլացության շնորհիվ Դարիո Սեռնայի անկեղծ զարմանքին արժանացած պատանին արդեն տարիներ անց հանրահայտ խորվատ պաշտպանի հետ միասին կտոնի Շախտյորի կազմում իր հերթական գոլը, կդառնա Չեմպիոնների լիգայի խմբային փուլում գոլ խփած առաջին հայաստանցի ֆուտբոլիստը, մեկ մրցաշրջանում արդյունավետության ռեկորդ կսահմանի Ուկրաինայի առաջնությունում, իսկ հետո Դորտմունդի Բորուսիայի համար ռեկորդային 27.5 միլիոն եվրոյի դիմաց կտեղափոխվի գերմանական ակումբ։ Բորուսիայի կազմ 3 մրցաշրջաններից վերջինում Բունդեսլիգայում 11 գոլի եւ 20 գոլային փոխանցման հեղինակ դառնալուց եւ ֆուտբոլիստների վարկածով Գերմանիայի առաջնության լավագույն խաղացող ճանաչվելուց հետո Մխիթարյանը եւս 1 քայլ առաջ կատարեց։ 42 միլիոն եվրո Բորուսիայի գանձարանում եւ հայ կիսապաշտպանը պաշտոնապես հայտնվեց ոչ լավագույն ժամանակներն ապրող թոպակումբում՝ անգլիական Մանչեսթեր Յունայթեդում։ Ժոզե Մորինյոյի գլխավորած թիմում սկզբում ամեն ինչ այնքան էլ հարթ չէր ընթանում, սակայն Հենրիխը Հենրիխ չէր լինի, եթե չաղթարեր նաև այդ փուլը։ Կարիչ հարվածով լեգենդար գոլ Պրեմիեր լիգայում, Փայլուն Գոլասո Այաքսի դարպասը Եվրոպայի լիգայի հաղթական եզրափակիչում, Մխիթարյանն անկասկած ցանկացած մակարդակի վրա եւ բոլոր ակումբներում իր անունը ոսկե տառերով է գրել։ Այժմ 26 գոլով Հայաստանի հավաքականի լավագույն ռմբարկու հանդիսացող ազգային թիմի ավակը շարունակում է ուրախացնել ամբողջ աշխարհի հայությանը Լոնդոնի Արսենալի կազմում իր մրցելույթներով։ Ներկայումս վնասվածքից ապակինվող Հենրիխը, ով շատ շուտով շարք կվերադառնա 30-ամյակը, նշեց բարեկամական շրջապատում։ Դե ինչ, կարիերայում Մխիթարյանը գրեթե ամեն ինչի արդեն հասել է, այնպես որ կմաղթեք Հենրիխին այն, ինչի մասին երազում են բոլոր հայ ֆուտբոլասերները, եւ վստահենք նաեւ անձամբ նա։ Թող որ Հայաստանի ազգային հավաքականը Հենրիխի հետ միասին դուրս գա աշխարհի կամ Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ։ Շնորհավոր Հենո ջան, դուխով։ Եթերում կորներ է։ Հայաստանի ազգային հավաքականի եւ ղազախական Ակտոբեի կիսապաշտպան Մարկոս Պիզելին ենթարկվել է ծնկի վիրահատության։ Կորները զրուցել է 2018 թվականի Հայաստանի լավագույն ֆուտբոլիստ ճանաչված Մարկոսի հետ, ով ծնկի ծանր վնասվածք էր ստացել հոկտեմբերի 16-ին Երևանում կայացած Մակեդոնիայի հավաքականի դեմ խաղում։ Ավարտված մրցաշրջանում 18 գոլով Ղազախստանի առաջնության լավագույն ռմբարկու դարձած, ինչպես նաև առաջնության լավագույն ֆուտբոլիստ եւ գոլի հեղինակ ճանաչված 34-ամյա Պիզելին կորների հետ զրույցում պատմել է ապակինման ժամկետների, Հայաստանի լավագույն ֆուտբոլիստի մրցանակի, Ակտոբեի հետ պայմանագիրը երկարաձգելու եւ Եվրո 2020-ում Հայաստանի հավաքականի հերանեկարների մասին։ Իհարկե, որ ինտրամա շատ լուրջ բան, անցած տարի ես արդեն մտածեմ մի կոմիտ ֆուտբոլ արդեն սկսում եմ էլ տարգելի, բայց անցած տարի շատ լավ տարի անցավ, ամեն ինչ ստացավ ակումբով հավաքականից, դրա համար ես որոշել եմ, որ չի տարգել ֆուտբոլ ու օպերացիա պետք է հիմա անեմ, հետո մենում եմ Սան Պաուլոից, մի հատ բիժիշկ եմ գտել, ինքը ակումբի հետ աշխատում, մեծ ակումբ ստե Բրազիլ, ես ամեն ամենուր կանեմ ռեաբիլիտացիա ու կփորձեմ ամենաշուտ սկսեմ խաղալ ֆուտբոլ նորից, որ ելևի համարի ես պատրաստ լինեմ, որ ֆուտբոլ խաղալ նորից։ Իհարկե շատ ուրախ եմ, որ ես 2018-ի դարաբան Հայաստանի ամենալավ ֆուտբոլիստ, ինքնի շատ լավ բան, ես շատ ուրախ եմ, իհարկե ամեն ֆուտբոլիստը, որ աշխատում է, որ դաշտ ամեն ինչ անում, իհարկե որ այդպես բան ստացում է, դա էթիկարը բոլորն, բայց
իմ համար ամենակարևոր մեր հավաքականից, մեր կոլեկտիվի ու անցածարի ոչ մի բան չի եղել։ Դրա համար ես ավելի շատ կենտրոնացել եմ մեր թիմի համար մանրադիտական պրեմիա։ Տեսել եմ Եվրոկուբոկ քվալիֆիկացիա, մեր գրուպ նորից սուրպրիզ չկա, չկա մի հատ հավաքականի, որ շատ մեծ անունով, որ մենք պետք է վախենանք։ Մենք ամեն քվալիֆիկացիա մենք շանս ունի, որովհետև ամեն հավաքական սկսում է զերո, այսինքն աչք։ Իմ կարծիքով մենք պետք է ավելի շատ կենտրոնացնենք մեր հավաքական, մեր Հայաստանի առաջնություն, որովհետև մենք շատ ենք նայում ուրիշ հավաքական, իրենց վատ վիճակ, իրենց լավ վիճակ ու հետո ոչ մի բան չի ստացվում։ Շատ եմ տխուր, որ չեմ կարամ դեպի սկիզբ հավաքականի օգնեմ, էլի շատ եմ տխուր։ Ակտոբերից հետ մենք արդեն ամարի սկսալ խոսալ պայմանագրի մասին, ավելացել։ Հետո օկտեմբերից տրամեզ հետո մեր գեներալ դիրեկտորը Սմակով ասել է, որ ոչ մի բան չի փոխել, մենք քեզ շատ հարգում, մենք քեզ շատ սիրում, դրա համար կապ չունի, դու տրավմա ստացավ թե չէ, դու օպերաս պետի անել թե չէ, մենք քո պայմանագրի կավելացի ու կսպասենք, մինչև դու վերականգնվել ու սկսել ֆուտբոլ խաղալ։ Եթերում կորնեն։ Հայկական ակումբները մեծ խանդավառությամբ շարունակում են նախապատրաստությունը մրցաշրջանի գարնանային հատվածին։ Ստուգողական հանդիպումներ, արտասահմանյան հավաքներ, բազմաթիվ նորեկներ։ Նախ անդրադառնանք ամենաթարմ տրանսֆերներին, իսկ հետո արդեն հայկական ակումբների առաջին ստուգողական հանդիպումներին։ Հայաստանի առաջնության պատմության լավագույն լեգիոներներից մեկը, կոտդիվուարցի հարձակվող Ժան-Ժակ Բուգուհին, Շիրակից տեղափոխվեց Արարատ Արմենիա, որը երրորդ ձեռքբերումը կատարեց ձմեռային տրանսֆերային պատուհանի ընթացքում։ 2014-2015 մրցաշրջանում 21 գոլով Հայաստանի առաջնության լավագույն ռմբարկուի կոչումը կիսաց, այդնուհետև Ռուսաստանում, Ֆինլանդիայում և Թուրքիայում խաղացած, իսկ ընթացիկ մրցաշրջանից առաջ Շիրակ վերադարձած Բուգուին, մրցաշրջանի առաջին կեսում այդպես էլ չկարողացավ լուծել ավելորդ քաշի հետ կապված խնդիրները և վերադառնալ իր լավագույն մարզավիճակին։ Մի քանի կորուստներից հետո երկու արտասահմանցի նորեկ ունի Գանձասար կապանը։ Ակումբը պայմանագիր է ստորագրել պերուացի կենտրոնական պաշտպան Ալեքս Մարտին Մագալյանեսի հետ։ 21-ամյա ֆուտբոլիստի նախորդ ակումբը պերուական Ատլետիկո Գրաուն էր։ Հանձասար կապանի կազմը կհամալրի նաև Պորտուգալիայի միջև 18 տարեկանների պատանեկան հավաքականի նախկին կիսապաշտպան Ժորժե Չուլան, ով հանդես է եկել Պորտուի և Սպորտինգի երկրորդ թիմերում, հոլանդական Վենլոյում, Լիտվայի Ժալգիրիսում։ 28-ամյա Չուլայի նախորդ ակումբը եղել է պորտուգալական Մերելինենշեն։ Իսկ ահա Հայաստանի առաջնության լավագույն ֆուտբոլիստներից և Գանձասար կապանի առաջատարներից մեկը, Զամբիայի հավաքականի վինգեր Լուբամբո Մուսոնդեն պաշտոնապես համադրեց լեհական Շլենսկը, ստորագրելով 1.5 տարվա պայմանագիր։ Ըստ Transfermarkt.com կայքի 23-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերը կապանցիները վաճառել են 50,000 եվրոյով։ Թուրքական Ալանիայում հավաքանսկացնող Փյունիկը պայմանագիր է ստորագրել Ալբանիայի պատանեկան և երիտասարդական հավաքականների նախկին ֆուտբոլիստ Քրիստի Մարկուի հետ։ 23-ամյա բարձրահասակ կենտրոնական պաշտպանը հանդես է եկել մի շարք ալբանական թիմերում և հունգարական Հոնվեդում, իսկ նրա վերջին ակումբը Կոսովոն ներկայացնող Ֆերիզայն էր։ Մի շարք արտասահմանցի ֆուտբոլիստներ փորձարկող Երևանի Արարատը պաշտոնապես համալրվեց ևս 3 ֆուտբոլիստներով։ Ակումբի հետ պայմանագրեր են ստորագրել 3 կիսապաշտպաններ՝ Բելարուս Անդրեյ Չուխլեյը, Ուկրաինացի Անդրեյ Յակովլևը և Սերբ Դեյան Վուկոմանովիչը։ 31-ամյա Չուխլեյը 7-ական հանդիպում է անցկացրել Բելարուսի երիտասարդական և ազգային հավաքականների կազմում։ Հանդես է եկել Մինսկի Դինամոյում, ռուսական Ուրալում և Տյումենում, Լիտվայի Ժալգիրիսում և Յոնավայում, իսկ նրա նախորդ ակումբը բելարուսական Դնեպրն էր։ 29-ամյա Ուկրաինացի Յակովլևը հանդես է եկել Բորիսովի Բատեյում, խաղացել է Ղազախստանում, Ուզբեկստանում և Մոլդովայում, ներկայացրել է Սլովակիան ներկայացնող Տատրանա ռուսական Սոկոլը, իսկ Անդրեյի նախորդ ակումբը ուկրաինական Վոլինն էր։ Գանձասար կապանի նախկին ֆուտբոլիստ 28-ամյա Սերբ Դեյան Վուկոմանովիչը հանդես է եկել մի շարք սերբական ակումբներում, Իսրայելի Հապոել Կատամոնում և Բոսնիայի Օլիմպիկում։ Այս օրերին Երևանում հավաք է անցկացնում Ռուսաստանի առաջին դիվիզիոնում հանդես եկող Արմավիրը։ Բանանցի սեփականատեր Ջևան Չելոյանցին պատկանող ռուսական ակումբն ավանդաբար հանգրվանել է Երևանյան ակումբի մարզաբազայում։ Առաջին ստուգողական խաղում Արսեն Պապիկյանի գլխավորած թիմը 3-1 հաշվով հաղթել է Գանձասար կապանին, որի միակ գոլը հեղինակել է Ղազախստանից վերադարձած Հայաստանի հավաքականի թեկնածու Գեգամ Հարությունյանը։ Երևանյան հավաքի շրջանակում Արմավիրը ստուգողական հանդիպումներ կանցկացնի նաև Բանանցի և Լորիի հետ։ Արտուր Պետրոսյանի գլխավորությամբ արդեն 2 հանդիպում է անցկացրել Լորին։ Առաջին ստուգողական խաղում Վանաձորյան ակումբը 6 անպատասխան գնդակ է ուղարկել Լոկոմոտիվի դարպասը, իսկ երկրորդում գոլազուրկ ոչ ոքի է խաղացել Բանանցի հետ։ Եթերում կորներն է։ Քանի դեռ Հայաստանի առաջնությունում դադար է, իսկ ֆուտբոլասերներն անհամբերությամբ սպասում են մրցաշրջանի վերսկսմանը, այցելեցինք հրազդան մարզադաշտ ծանոթանալու ստադիոնի ներկայիս վիճակին։
Վերջերս լուրեր էին շրջանառվում, որ նախորդ տարիներին անգործության մատնված լեգենդար մարզակառույցը 2019-ին կարող է վերանորոգվել։ Նույնիսկ կան գործարարներ, ովքեր պատրաստ են համապատասխան ներդրումներ կատարել մարզադաշտը միջազգային չափորոշիչներին համապատասխանեցնելու համար։ Ամեն դեպքում առայժմ շինարարական աշխատանքները չեն մեկնարկել, իսկ հրազդանը հայ ֆուտբոլասերի պես սպասում է մեծ ֆուտբոլի վերադարձին։ Ձմեռային դաթարից հետո վերսկսվել է Հոլանդիայի առաջնությունը։ 18-րդ տուրի շրջանակում Վիլեմ II-ն ընդունեց Բրեդային և հաղթեց 2-0 հաշվով։ Դաշտի դերերի մեկնարկային կազմում խաղադաշ դուրս եկավ Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Արաս Օզբիլիսը, ով փոխանինվեց 75-րդ րոպեին։ Թուրքիայում հավաք անցկացնող Կրասնոյարսկի Յենիսեյը ստուգողական խաղում 3-0 հաշվով հաղթել է ռումինական Վիտորուլին։ Ռուսական ակումբի կազմում դուբլի հեղինակ է դարձել Հայաստանի հավաքականի հարձակվող Արտուր Սարկիսովը, ով աչքի է ընկել 40-րդ և 44-րդ րոպեների։ Հայաստանի ազգային հավաքականի հարձակվող Տիգրան Բարսեղյանը դարձել է ղազախական Կայսարի ֆուտբոլիստ։ Վերջերս մակեդոնական Վարդարից հեռացած 25-ամյա Բարսեղյանն ազատ գործակալի կարգավիճակով է միացել Կայսարին, որն այս օրերին հավաքի անցկացնում թուրքական Անտալիայում։ Վարդարի կազմում Բարսեղյանն անցկացրել էր 68 հանդիպում, դառնալով 22 գոլի և 11 արդյունավետ փոխանցման հեղինակ։ Եթերում կորներն է։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի և գոլս հասարակական կազմակերպության ներկայացուցիչների համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում խոսվեց Հայաստանում կանանց ֆուտբոլը զարգացնելու, ազգային հավաքական ստեղծելու և ուժեղ ներքին առաջնություն ունենալու ծրագրերի մասին։ Կորների տվյալներով կանանց Հայաստանի հավաքական կհրավիրվի նաև ԱՄՆ-ում հանդես եկող Նենսի Ավեսյանը։ Կարծես թե ՀՖՖ-ում գտել են ֆուտբոլասերին մարզադաշտ հետ բերելու բաղադրատոմսը։ Եթերում կորներն է։ Եվ վերջում կորներն ավանդաբար կփորձի էլ ավելի բարձրացնել ձեր վստահենք առանց այդել բարձր տրամադրությունը, դեսիս դենից հավաքած շուլուխների օգնությամբ։ Օլիմպիական խաղերի 8-ակի չեմպիոն, 100 և 200 մետր վազքի աշխարհի ռեկորդակիր ճամայկացի Ուսեին Բոլտը հայտարարել է, որ հեռանում է ֆուտբոլից։ Նախորդ տարվա հոկտեմբերին ավստրալական Central Coast Mariners ակումբի կազմում ֆուտբոլիստի կարիերա սկսած լեգենդար արագավազորդի հայտարարության անդրադարձել է ծաղրանկարիչ Օմար Մոմանին, ով հիմա էլ Բոլտին շնորել է ֆուտբոլային կարիերա սկսելու և ավարտելու աշխարհի ռեկորդը։ Արգենտինացի Դիեգո Շվարցմանը գեղեցիկ ֆուտբոլային ֆրիսթայլ է ցուցադրել թենիսի Ավստրալիայի բաց առաջնության Տոմաշ Բերդիխի հետ մրցախաղի ընթացքում, որն ավարտվել էր չեխ թենիսիստի հաղթանակով։ Իսկ ահա այս համարցակ գիրուկը փորձել է կրկնել Մանչեստեր Յունայթեդի նախկին հարձակվող Ուեյն Ռունի, Մանչեստեր Սիթիի դարպասախփած լեգենդար գոլը։ Ամերիկան կիրակնօրի առաջնության հերթական խաղում զայրացած պաշտպանը ահա այսպես է որոշել պատժել իր թիմի դարպասը գրաված մրցակիցներից մեկին։ Լեստեր Սիթիի և Անգլիայի հավաքականի հարձակվող Ջեյմի Վարդին զարմացրել է ակումբակիցներին հերթական մարզման ժամանակ։ 32-ամյա ֆուտբոլիստը մարզմանը ներկայացել է սարդ մարդու հագուստով և փորձել է վախեցնել Լեստերի ֆրանսիացի գլխավոր մարզիչ Կլոդ Պյուելին։ Մի վախեցրեք մարզիչին և եղեք պոզիտիվ, եթերում կորներն էր։ Եթերում կորներն է։